Galilei mi ricordo che c'è ancora apro in carganium e si riesce a cazzo e tu che nazi italia se vuoi lo vuoi il check off ton sol a ender mi terre Tekil aşkatım ha. İnka ator ördün o. Mişt barçanım er, jamerov. E sarı çıkar en zamanak. Lvov'un poğutsu mi moment uzmayın. İranın of deneyin, bac eto. Tensel manas. Galileo Galilei. Deverç. Kataknerin. Gnam gorci. Որ հասցնենք շատրվանները նայենք Ողջույն Ողջույն Պատկերացնենք մեր նախկին տնից ասեմ դուրս եկանք ու գնում ենք շատրվանների մոտ Հարմար էր էլի այստեղ այդ Միակ բաներ, որ ես շատ հավանում էի, ամեն ինչը ոտի տակ էր, դուրս էիր գալի կենտրոնում. Ես տնից դուրս էիր գալի, հա, լիքը ժողովուրդ, լիքը մարդիկ, Աբովյան փողոց, կարող ան այդ ամիս ամսաթիվը ասենք. 11 սեպտեմբերին. Իսկ ժամը? Իսկ ժամը 5-ն արդեն. Չէ լուրջ։ 5-ին 10 պակաս։ Բա 5-ին բացում են, վազենք։ Վազեցին։ Դեպի Սախարովի հրապարակա Պուշկինը գնացինք։ Այստեղի տունն էր, չէ՞։ Ալեգը ուղարկել լուսանկարը, ժողովուրդ։ Այդ տունը ուրեմն այստեղ Պուշկինի վրա։ Աստիճաններ ուներ։ Այն էլ մեր լուսամուտներ այն մեկը։ Սետկայով մետաղական միշտ բաց էր այդ լուսամոտը, իսկ այդտեղ այդ դրանը, այդ աստիճաններով, ապրում էր Ալյոշ էր անունը, ասենք սև բեղերով, ոնց որ չոտ կլնեին բեղերը, կինը ես կնոջը միշտ հիշում եմ, լղար ասենց մեծ տխուր աչկերով մի քիչ հնդկույի էր հիշացնում, բայց շատ լղար էր, միշտ հղի, միշտ մի ձեռքում փոքր երեխա, մյուս ձեռքից էլ բռնած մի քիչ ավելի մեծ երեխա, միշտ տենց երեք երեխայով տենց եմ հիշում։ Բայց քանի հատ երեխա ունեն, որ դու միշտ տենց ես հիշում։ Իսկ հիմա Ալյոշը չգիտեր քանի հատ։ Ու ինչ-որ քաղաքում հայտնի մարդ էր, բայց ով էր, ինչ էր, չեմ հիշում։ Հետո մի մոմենտ սկսեց այդ աստիճանի վրայից նստում էր, սեմուշկա էր ծախում։ Ես ղրպոտ շատ բարձր ձեն ուներ, որ գոռում էր, այստեղ լսվում էր Աբովյանի վրա։ Իտալական սեմուշկա։ Այդպես էր գոռում։ Հա, իտալական սեմուշկա էր գոռում։ Ու հետաքրքիրը, որ մենք որ տելևիզոր առանք առաջի անգամ, Ալյոշն էլ էր այդ վաղ առել։ Այն վաղտվա Դե եթերը գինչ ուներ էլի, ոչ ռեկլամ էր անում տելևիզիոնի ոչ բան պետական։ Այսինքն հաղորդումների մեջ հիշում ես անայդ։ Կարար մի 5 րոպե մի հատ վարակույր էին ցույց տալի, մինչև մյուս հաղորդումը սկսվի։ Ոչ մեկին հետաքրքիր չէ։ Այդ վարակույրի կամ եսիմ նկար էին ինչ որ ցույց տալի։ Ալյոշը մեր պատուհանից գոռնում էր. Կարլեն, ձեր տելևիզորն էլ ա փչացել։ Ասում ենք այ Ալյոշ չի փչացել, մի քիչ համբեր ես։ Մի 10 օր տևեց, մինչև Ալյոշը սովորեց այդ զաստավկեքին։ Էդ էլ շենքն էր, իսկ ստեղ արդեն սև տուֆից շենք էր։ Այ ստեղ էր երևի, հա, ես էր երևի, նույն տեղը թողել են մոտավորապես։ Հավաքվում էր, դեմ էին, որ… Հա, բողոքում էին։ Իսկ այդ կավինը Ալյոշի շենքը են անկյունինն էր հենց։ Մեկ էլ գիտես անայց, ստեղ, մի հատ ինչ-որ շատ հետաքրքիր բակ կար, փոքր դարպասը մետաղական, կարող է հիշես, ու վրան աստղ էր, մտնում էր փոքր բակ էր. Ես հիշում եմ այդ Ալյոշի տանդեմը, որ մենք Մոսկվայից եկանք տաքսից, դուրս եկանք, խաղալիքները թողեցինք տաքսի վրա ու գնացինք տուն։ Շատ տխուր հիշողություն էր։
Ես վերել եմ մնաց առանց խաղալիքի հետո ամբողջ ճարավուտ վազվզում էինք։ Խաղալիքներ էինք առնում խաղալիքների խանութներով։ Հա, բայց ինչ Ալեք, ես ինչ արեցին մեր շատրվանների վրա, ժամանակ չմնաց, սախ պատմությունների։ Հա, ես հուշերը վտանգավոր է։ Ես էլ բիբլոս բանկը, որ Վարդանը խորհուրդ տվեց ներս չմտնել, Աթայան, այդ Բեյրութում էլի պաժար, հա՞ եղավ։ Հա, երեք էր։ Հա, այդ խեր ժողովուրդը ինչ։ Բայց այսօր գիտես չէ ինչ ամ, ինչ թիվա։ Ինչ։ Հա, Ձևիչաջին, հա։ Հյուսիսային պողոտա։ Դենակ կամերաս միջև եպ ասենց աշկով տալու այսօր։ Դալիս է էլի։ Հա։ Ես ով են։ Հա, սենց դիմակները վազում են, հա։ Խանութը վազվի։ Եսօր բայց տենց շոգ չի, սրանք չափազանցրել են ինձ թվում է։ Երևի մի 29-30 աստիճան։ Կարո բալան թուրնիկի հետ։ Այն անգամ ընկերների հետ էր, այս անգամ թուրնիկի։ Ձեմեցին լավ կլներ, այնքան դատար կլներ, փագվեր։ Չէ, ես իրան բարգավաճում եմ ցանկանում, բայց ոչ Երևանում։ Այն կողմից եկանք։ Այս սարի վրա ես ինչ աճում ան այդ։ Ես այդ բանը չի, կոնսկի կաշտանն է, գիտես, հա էլի, դա պտուղներ ունի, երևի։ Ես քեզ ասեմ, ով որ ես շենքը ես մասով չի տեսել, չի պատկերացնում, ես սրճարանը ինչքան է տեսքը փչացնում ես շենքի, որտև ընդեղ լուսամուտներ կան բավականին գեղեցիկ, այս տիպի էլի, մի խոսքով լրիվ ապուշություն այս սրճարանը։ Ուսում եմ ստեղ բաց կաֆե մարոժնը։ Դե բաց է ուրիշ բան, որ լուսամուտները Երևան։ Դե ինչ-որ այսենց նեղ հավուս է։ Ճիշտ է, ճիշտ է, մի մոմենտ, հա, եղավ։ Փոքր տենց տարածք էր ջրով։ Ես շենքում ես մի 15 օր, 20 օր կլներ, համարյա ամեն օր գալիս էի, գիտես ինչի։ Ֆիլհարմոնիայի աբանի մեզ։ Չէ, չէ, Սովետի։ Հա, բայց դուք ապերատոր եք։ Միշտ ուրիշին են լսեիս, ես համել ձիկտր եմ դրա համար, ես եմ խոսում, բարեց ես։ Սայուզի չեմպիոնատներ շախմատով, կարծեմ կարշնո է դարավ չեմպիոն, Սպասկին 6-րդ տեղն էր, հիշում եմ, որտեղ Սպասկին շատ էի հավանում, ստեղ ըլնում էր խաղերի դայգրվնին, էլի, որ խաղերի չէին ավարտվում, մյուս օրներ մնում, ստեղ էր դայգրվնին, կարշնոյը միշտ գալիս էր, ընդեղ բուֆետ կար, իջնում էր, մի հատ կանյակ էր խմում, ու բարձանում էր, սկսում էր խաղալ, եթե չեմ սխալվում, ինքը չեմպիոնը դարավ, Պետրոսյանը չկար, բայց Պետրոսյանը դարավ, այդ անգամ չկար ինքը, այդ վաղ հրապարակում, օպերայի դեմ, Կինոմոսկայի մոտ էլ էր, մենք էլ վախենում էինք ուշանանք։ Այ, ամենաճիշտը կլներ, որ 5-ը խփեր ու միանային է տրոֆեին։ Հա, էլ է։ Բայց դե այդ տոչնստը մեր հայերի բանը։ Հելո, որտենց անշնորք հազում ընդեղ։ Հատկությունը չի։ Դե մենք միամիտ մարդիկ ենք։ Այդ մեքենաներից ամեն ինչ անում են, որ ուշադրություն գրավեն։ Երաշտությունը չունեն, արդեն բարձր հազում են ուղղակի։
Pazarlık o çünkü şu an kaptanların bayramı. Demek zarar inşkan karan kovar kumen ankap şenkiri. Այստեղ վերևից է բավականի լավ տեսարան։ Դե մենք նկարել ենք վերևից։ Մի անգամ հա եղել ենք։ Շատրվանները որ աշխատեին կարելի էր այդտեղից։ Ինչ անենք, ոստեղ չեն կանգնելու հիմա մինչև սրանք լուսավորեն։ Արի մի քիչ նստենք։ Մի 10 րոպե։ Դե իջնենք ներքև, կարող անդեղա։ Դե ինձ թվում է առաջինը պետք է սրտի գլխավոր շատրվանը աշխատեր։ Հա։ Չէ։ Եսի։ Ուշեցի մի պահ Դավիթը, մենք հիմա նմանվել ենք Դավիթի, մեր տղային են, որ վազում է, վազվզում էր նվերով։ Արագ-արագ վազում էր, հա։ Դավիթ ինչ է պատահել։ Երևի հարևանը երեխություն ուներ, ասեց, սկիզբը ժամը 7-ին է, 7-2 րոպե էր պակաս, հիմա մենք ենք 5-ին, չէ մի չէ 5-ին բացեցին։ Ինքտուալ մեր Դավիթը, չէ։ Մենք էլ պակաս չենք աշկիս, բայց ախր ուշադիր չէինք է անայդ, ես նորից նայեցի, ժամը 5-ից հետո գրած է, 5-ից հետո կարող ժամը 10-ը լինի։ Լավ է։ Արի իջնենք ներքև մի հատ։ Հա, գնանք։ Եթե միջալոց հատուկ խորամանկ լեզու կա, գիտես որ մենք չենք տիրապետում, այդ չինովնիկների հնարածն է ինձ թվում է։ Նայ, մեր յուքոմը, հա, 15,000-ը գրածաբան, արագությունը մինչև 30 մեգաբայտ է վարկյանում, եսիմինչ, 12,000-ը գրածա մինչև 20 արագությունը, հիմա որ զանգես տալի ասում ես դանդաղա, դե ասում գրածա մինչև 30, դե մինչև 30 կարա Զրոն է լինի, հիմա սրանց 5-ից հետոն է։ Լողում են էլի։ Հահակին են ես, ծակ-ծակ տերևներով ծառերը, են մեկը չէ, նա հակացե է։ Դենում ենք ինչեր են անում, դիզայներները։ Բայց մի հատ տխուր մոմենտ են, դեղի կապեն բացեցին, տես։ Դե լավ, այդքան տխուր չի։ Բայց մայթը ինչ լավ ազատ էր։ Հա։ Աստորեն ոնց որ սովետի վաղ տելևիզորներ, մի 5 րոպե կարային բան ցույց տային, եթերը ձրի էր, գինչ ուներ, նույն էլ փողոցներն էին էլի, ինչ սրճարան, ինչ բան շենք են սարքել, շենքը պետք է լռի վերևա ու վերջ, իսկ հիմա այդ արդեն անհնար է դառը։ Չես հիշում Պոզները են առաջից էլի մոստի վաղտանի։ Ամերիկայի հետ, հա։ Այդ ռեկլամայի ժամերինն ենց արհամարական ասում էր, а теперь у них реклама, мы отсоединимся. Ага, или? Мы там туфта. Ха, или? Мес чипетка там. Американцинера. Еревуйта. Има инк на ира агуртман меч. Прервемся на рекламу. Нэнч люрж зэнэ васма, вонцор эт реклама из каревор банчка ашхарум. Ես ջուրը հիշում եք, թեի ջերմաստիճանի, որդեից են ճարել, 2750-ն էլ միացրաշ, ես աստեղից տենում եմ, էլ չանցնենք ես կողմ, որտև ես մայթը շատ հաճելի հովա, ստեղ կը հիշեք, Արմենիայի բարն էր, հիմա Նուր, ծուցասրա, այցքի է պակ, ստեղ գրացա 11-ան ստասից, մինչև 3-ան 8-ը բաց պտի հիլնի։ Որ դեղա գրաց, պակ են ներսը, հա։ Հա, ապակո հետևը դրաց էր, պակ է, ես HSBC բանկը, ու հետո կլնի Պարոնյանի թատրոնը, Մուսկոմեդիայի
Տես ինչ մեծ ծառ են կտրը։ Մեջը փուչ է եղել, այ։ 44-ից 96 թիվ։ Այս թատրոնում մեզ ստեղծագործել հայ մեծ ես հետաքրքիր խոսքը կատակերգակ։ Այ չի լսի այդպես խոսք։ Կարպ Խաչվանքյանը։ Այդքան տարի էստեղ աշխատել է, թե իրականում ծանոթանում ահվան թվերն են։ Չէ։ Ինչքան աշխատել է։ Ինչքան է ստացվում։ Հա, երևի կարող է ծննդյան մահվանն է։ 44-ից չէ, բայց 44-ից մեծ էր հաստատ, 44 թիվ չէր Խաչվանքյանը։ Բայց մյուս կողմից, ասենք 30 թիվ, եթե 14 տարեկանից չէ աշխատել, չգիտեմ մի խոսքով։ 20-ական թվականների ծնված է, դե կնայենք հետո ինտերնետում։ Ահա։ Ապրեն Վարդանյանները, տես։ Տեսար անեք։ Պունկտուալ են։ Քո սովետական դիսցիպլինան, որ սկզբից այն մեկը պետք է լինի, հետո մնացածները չաշխատեց։ Պետականները չեն աշխատում հլը։ Սեփականներն են։ Այո։ Կարող ես դրամալ քանդվեց սովետը։ Չկունչես։ Ես էլ են շենքը, որ մի քմինիստրություններ են հավաքել։ Բարի ձեզ։ Հլա ինչ ունիկալ դատար կա։ Հա։ Բեյրութի փողոցը։ Ես թվում է բոլորը գիտեն։ Իսկ ամանց ժողովուրդը հավաքվում, արդեն ես ձայներ եմ լսում երեխաներին։ Հա։ Որ շատրվանները նվեր է Վարդանյանի ընտանիքի կողմից Երևան քաղաքին։ Ոչ մի կոմերցիոն բան չպետք է լինի տարածքում։ Ու 90 թե քանի տարի խնամքը իրանց վրա են վերցրել։ Ու հեսա կգնանք Խորենացի փողոց ու նախկին Կիրովի այգի, մանկական այգի հիմա։ Աշկներս ենքան ջուր կտրեց, մինչև ջուրը եկավ։ Դրախտային տեղ է, չէ՞, ոնց է խնամված ամեն ինչը։ Ընտիր խնամված է։ Ես կողմն էլ նայի, արդեն ծառերը մեծացել են, ես ստվեր են տալիս։ Ծառուղին, հա, ստվերի մեջ է լրիվ։ Այ նվեր եմ ասը։ Իսկ ինչքան ղալմաղալ եղավ է ես տարածքի համար։ Ես էլ էի դժգոհում, հենց գեղեցիկ ծառերը կտրեցին։ Բայց դե մի լավ բան եղավ, այդ տարոնին հանեցին։ Պատշումոք։ Դե լավ, տարոնին դրա համար չհանեցին։ Ես սկսվեց դրանից, որ բոլորը իրադեմ դժգոհում էին իրանից այս տարածքը։ Այնքան տարբեր տեսականիներ են ծառերի։ Հույսով եմ ինչ-որ մասնագետներով արած գործա։ Այո։ Մենք Գառնանը նկարել էինք, սա հիշում ես, ինչ գեղեցիկ ծաղիկներ էին։ Տարբեր ծաղիկներ ծառերի վրա։ Հա, հիշում եմ իհարկե այդ։ Գնանք մի հատ պուլպուլակից ջուր խմենք, հա, այնեք։ Հա, այդտեղի ջուրը լավն էր։ Այ հոտ չես զգում, արդ։ Չէ, լալիս է։ Կուժերը լավն են, չէ։ Դու կարևորը մաքուր է էստեղ։ Նկատում եք ինչ սերով է ամեն ինչը պատրաստած։
Մեզ էստեղ ինչ ա գրած։ Չէ, չնայեցին, ինչ ա գրած։ Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս ջուրը խմել, սառնորակ։ Այստեղ եմ ծնվել, այստեղ մեծացել, այս ջուրն եմ խմել, սառնորակ։ Ես շատեր բաները լրեցին, մեզ են լսում։ Ես մի հատ էլ մեր խելքի մարդ։ Բայց ժողովուրդը ոնց որ այսքան տեղյակ չի, հա։ Չէ, տեղյակ չեն, այսքան։ Երեկոյան կողմը կգան։ Կարող ա արևնախանգարում։ Պես էլ Երևանի շրջաններն են. Շինգավի, Դավիթաշեն, Աչափնյակ և այլն։ Ինչ ասեց, քանիսից է աշխատում։ Ասեց 4-ից են միացրել։ Հա։ Եվ առավոտյան ժամը 11-ից կմիանա։ Սրանից հետո։ Չգիտեմ, սրանից հետո թե վաղը միայն այդ չարցրեցի։ Հա, իդեալական տեղ կտանք նստելու։ Էս էլ են կամարն է, էսը կմիացնեն։ Հիշացնեմ, որ հատակը վերևից հայկական գորգեր են, լրիվ։ Ու ասեմ գրանիտա, ահա, միացրեցին։ Առաջի երջանիկները վազեցին։ Գժոցները ինչ։ Հիացած, իրանց հիացնենք մունատայքում։ Իչ լավանցավ են արջիկը, լրիվ չոր ամազերը։ Ես տղան, որ սենց անում, ասնելը դժվարանում աչոր։ Բայց եթե չանի, կարելի է։ Ես կանցնեի, եթե չներսա։ Դու ժանցիկ ունես։ Այդքան շատ շոկ չեղավ ես տարի, այդ փրկեց մեզ ինքը։ Դե սրանից շոկ օրեր եղել են աշխատ։ Ահա, եղել է, բայց ոչ շատ օրեր, էլի։ Էնա, այնտեղ էլ պուլպուլակ կանեք։ Հա, տեսա ես։ Առաջ էի նկատել ես այս պուլպուլակը։ Չէ, հլը որ առաջի օրվա խանդավառությունից շատ հեռու է, չէ։ Իհարկե, դու չես հիշում ինչքան ժողովուրդ էր այստեղ։ Էլ մի ասո։ Լեփլեցո։ Գնանք մի հատ այնտեղ էլ նայենք։ Գնանք Անահիտ, գնանք մի հատ այնտեղ էլ նայենք։ Համարին սպասող ժողովուրդը հավաքվում է։ Մի կերպ տեղ տվեցին, հա։ Շատ լավն է ձիրը ես տեղի։ Լավն է, չէ, ձերի որակը։ Ես արձանիկները մի թեթև հիշացնեմ։ Հագեց լրիվ։
Ես մեկը ամպիցա ուզում։ Ջուրը։ Ես են կուժով տղայի աղջիկ տեսակնը։ Կոմ այգիում կա, հիշում ես կուժով։ Ես չի թողում, որ միաց ուստամ։ Մեծ Երևանի պլանն է, ես Երևանյան լիճն է կոնկրետ։ Մենք ափսոս է, ստեղ այդին թանգանոց գրանիտ է, գիտես ես կապույտը։ Բայց համարը չի Երևան։ Բայց ես ես չա, հատակը Երևի մարդում չի Երևան։ Հողա։ Հա, հողա։ Մրսում ես։ Ասմա չէ։ Վախենում ասենք գնա։ Դրա համար չի խոստովանվում։ Ռազդան գետով ազենում, հա։ Ես Սվիստոգի նման ձեները լավ են, չէ երեխեքի։ Ռազդանը ափերից դուս է եկել։ Բայց ես մեկը չի աշխատում, հա, ոնց որ ջուր չի հոսում։ Հա, ինչ որ թեթև է շատ։ Հա։ Չէ, գալիս է, բարակ է, չի Երևում ուղղակի։ Շատ բարակ գալիս է։ Հա, հիմա ես էլ տեսա։ Ես էլ ստեղ ադողում։ Այս անգամ իդեալական տեղ նստեցինք։ Համ հովա գալի լավ։ Այնտեղ մնաց Կամարը, Նասնիկյանը։ Երեխեքի սիրած բանը, չէ՞։ Որն անայդ։ Ջուրը և ավազը։ Ավազը։ Եթե քիրա ինչ են ատեն սիրում։ Խելոք են դրա համար։ Ի տարբերություն մեզանից։ Դե մենք էլ ենք ժամանակին խելոք եղել։ Այո։ Էդ ա մեզ փրկում։ Բայց համոզված չեմ, որ բռնեցի։ Այ հիմա էլ է երևում, առնում։ Աչքով երևում, բայց կամերան չի կարողանում։ Ծիածանը։ Հիմա է։ Հա։ Ավես է, չէ, սպանտանի մոտ կարելի է ժամերով նստել։ Հա։ Հանգստացնում է։ Ես մասում խալին մի քիչ
ավելի լավ է Երևան։ Դիպեմ ուրիշ շատրվան 2750 եւ այլն։ Մի կադր կնկարեմ, չէ՞, չէ, որտեղ քիչ ամնացա արդեն։ Ես էլ արդեն աշնան գույները բռնել եմ։ Վրձինը գործում աստեղ ընդեղ։ Այդպես հանդիպեցին երկու լույս, արևային եւ էլեկտրական լույս։ Ճիշտ է։ Անտեղ ինչ-որ բողոքի ակցիա է գնում։ Հա։ Դե երեխեքի դիմակների համար է մեծամասնությամբ։ Հա, դժգոհում են։ Մեծամ, հա, դժգոհ ժողովուրդը։ Մենք մերոնցից երևանցի զույգ հանդիպեցինք։ Դարենը եւ Անահիտը։ Այո։ Իրանք էլ էին դուրս եկել շատրվանների համար, ընդեղից էին գալի, ասում է, նոր ջրավազանը սկսել են լցնել, շատրվանները ասեցին վաղը կաշխատեն, նենց որ էլ չենք մոտենա, հիմա կավարտենք մենք։ Ես սրճարան էլ չի աշխատում համարյա, հենց ունենց ձևի համար բացել են։ Շատ լավ է։